տարբեր երկրներում, տարբեր ժամանակներում 8 հայեր են ընտրվել տիեզերական թռիչքների մասնակցելու համար, բայց նրանցից միայն մեկին է երկիր մոլորակը տիեզերքից տեսնելու բախտ վիճակվել։ Ջեյմս Բաղյան, ամերիկացի տիեզերագնաց, բժիշկ, գիտնական։ Հայաստանի վրայով թռչելիս ուշադրություն դարձրել էիք, որտեղ է այ Վանի Ուրմիայի ու Սևանի արանքում, այդպես մի փոքրիկ, բայց ես շատ հարազատ մի պետություն կա։ Առաջին թռիչքից թեկության անկյունը այնպեսին էր, որ անհնար էր Հայաստանը տեսնել։ Երկրորդ առաքելության ժամանակ Հայաստանի վրայով սովորաբար գիշերն էինք անցնում, այսինքն ոչինչ բացի լույսերից չէր երևում։ Ափսոս, որ նախնիներիս հայրենիքը տիեզերքից լավ տեսնել չկարողացա, դրա փոխարեն տարիներ անց ինքս եկա Հայաստան ու տեսա այն ներսից։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։